Parets ես սիրելի հայրենագիտներ, այսօր ես կուզեմ խոսենք Աֆրինի թեմ դերի ունեցող թրկական նորանոր ոդնցկություններու մասին։ Իհարկե Աֆրինը անչատ բարակամը չէ, նախ մեկ այդ այսպես ընդհանուր սուրյո հյուսիսի իրավիճակը մեկ այդ պատկերացնենք և անցնիմ Աֆրինի մասին իմ սելիկ խոսքին։ Ուրեմն գա Եփրատ քեդը, որ Սուրյո հյուսիսային սահմանը ներգա Թուրքիո հետ գահադե, մեծամասնությունը կամ մեծ մասը դեպի արևելյան կողմն է Եփրատ քեդեն, այդտեղ ինչ որ գոյություն ունին այսպես կոչված քրդական պաշտպանության, ինքնապաշտպանության ուժերը, որոնք այսօր բացահայտորեն խթանված են և գտնվին այսպես ասենք Ամերիկայի զինուժի կամ բանակի հովանավորության տակ։ Իսկ Եփրատեն մյուս կողմ կան նաև քրդական բնակչություն ունեցող շրջաններ, որտեղ կան նորեն ինքնապաշտպանման ուժեր, բայց ոչ այդ հովանավորության տակ, այդպիսի գարկավիճակ, ավելի շուրջը գա Սուրյո պետական բանակը և այլ ուժեր, կան տերորիստները դեր Իդլիբի կողմը, Աֆրինի հարավն է։ Այսպես է այսօրվա քարտեզը Սուրյո հյուսիսի։ Իհարկե Եփրատեն արևելյան կողմ գտնվող քուրդերու թիրքորոշումը ընդունիլ Ամերիկայի հովանին քննարկելու հարց է, մենք այսօր քուրդերու թիրքորոշումները քննադատելու նյութի մեջ չենք, բայց իհարկե ունենք մեր սելիկը, քանի որ Ամերիկայի այդ որոշումը կորձնականորեն հետնի վրա ոչ մեկ իմաստ չի գրնար ունենալ այսօրվա թրությամբ, պարզապես քաղաքական գեցվածք է և ադի հստակացուց ամերիկյան կողմը, որ սելով թե իրենք է, որ իսլամական պետությունը ոչնչացուցին, իրենք շատ լավ գիտեն, որ իրենք չէին, որ իսլամական պետությունը ոչնչացուցին, այո, այդ քրդական ուժերը բավական թեր ունեին այդ ուժերու իսլամական պետության ոչնչացման մեջ, բայց հիմնական և առանցքային թերը իհարկե կատարեց Սուրյո բանակը իր թաշնակից ուժերու աջակցությամբ։ Ուրեմն այդպիսի հայտարարություն ընել Ամերիկայի կողմեն իհարկե մի քանի օր քուրդերու իրենց աջակցության հայտարարությանը, հետո կնշանակե, որ այսինքն մեզ ալ մի թեր դվեք իսլամական պետության ոչնչացման հարցի մեջ, որպեսի ետ վերադառնանք բանակցության սեղանի վրա նյութ ունենանք խոսելու։ Այս բոլորը, քանի որ սուրյական բանակը իր թաշնակիցներու օգնությամբ և աջակցությամբ ու մասնակցությամբ բավական հետնի վրա ռազմական արդեն հաջողություններ կրանցած է, հատկապես դերձորի ազատագրում են հետո, դերձոր, Բուքամալ և արդեն հարավային բաժինը բավական ապահով վիճակի մեջ է, միջին հատվածը Սուրյո, Հոմս, Համա, Հալեբ, մինչև Հալեբ և Հալեբի շրջակայքը արդեն ապահով վիճակի մեջ է, ծովային բաժինը։ Այսպիսով ուրեմն Աֆրինը Թուրքիո համար այսօր միակ ինչ-որ ելքն է դեպի մուտք գործելու բանակցության սեղաններու վրա անգամ ևս, որքան ադեմ, որ պետական ուժերը Սուրյո գետնի վրա կհաստատեն իրենց թիրքերը, ավելի կբաքսին, կնվազին արդակին ուժերու քարտերը, ասենք բանակցության և քաղաքական գարկավորումներու հանդիպումներու ադեն ընթացքին։ Ուրեմն Թուրքիո համար նպաստավոր քայլ համարելով
որոշեց հարսակվիլ Աֆրինի վրա։ Ինչը մեզ գեհեդակրկրե, ես չեմ ուզեր նյութը շատ երկարել, մեզ գեհեդակրկրե, որ Աֆրինը միայն քուրդերու թեմ ինչ որ ոտնցկություն չէ, այլ այդտեղ գա հստակ նամակ ասեմ ուղված հայության։ Աֆրինը հայկական կյանքի մեջ շատ կարևոր քաղաք մի եղած է, թե ցեղասպանությունն առաջ, թե մի քանի հազար տարիներ առաջ, այսին թե մոդիկ անցյալին, թե խորը անցյալին, հիմա գանտրատարնամ արակցևով, իսկ վերջին շրջանին Սուրյո պատերազմի ադեն բավականին հայ գործարարներ, Հալեբի հայ գործարարներ իրենց գործունեությունները փոխադրած էին Աֆրին, այդտեղ խաղաղ վիճակ վայելելու պատճառով։ Ուրեմն թուրքերը որոշեցին ռմբագոծել և ներխուժել դեպի Աֆրին, այսօր երկու շաբաթ անցած է, բայց ոչինչ գետնի վրա դեռ չեն կարողացած իրականացնել, բայց այնինչ որ հաջողությամբ կրցան իրականացնել, ռմբագոծեցին 3800 դարի հնություն ունեցող այն դարայի դաջարմը, այն դարայի մեջ գոյություն ունեցող դաջարմը։ Եվ ոչնչացին քրեթե 90% այդտեղ գանկուն մնացած 3800 տարի գանկուն մնացած մեհյաններ։ Եթե նկարները ստուգենք, եղածով հայկական նախշեր են, և հատկապես նկատելի է թևավոր արյուծի արձանները, բազլտե արձանները։ Այսօր եթե որոնեք ինտերնետով, թե թևավոր արյուծը ինչի նշանն է կամ ինչի սիմբոլն է, դարբեր բաներ այդտեղ կգտնաք, գտնել, գսեն շումերական են, ուրիշներ գսեն Սենտ Մարկուսի նշաններ, սիմբոլներ եւ այլն, բայց ոչ մեկ նշանակություն, ոչ մեկ հիշադակ հայկական ըլլալու մասին այդ հնություններու, հիթիտական շրջանեն, երկաթյա տարեն, եւ կհատկանշեր արյուծ մհերին, արյուծ մհերն է թևավոր արյուծը, թևավորը, այսինքն ինչ որ աստվածային հրեշտակային բնույթ դվող արյուծն է։ Ուրեմն մեր պատմության մեջ եւ մեր քիդական դվյալներու մեջ, պատմական քիդական դվյալներու մեջ թևավոր արյուծը միշտ եղած է, բոլոր քաղաքագրթությունները, որոնք օգտագործած են թևավոր արյուծը, այդի գվերակրվի արյուծ մհերին։ Ուրեմն այս իրողությունը իհարկե թրքական կողմն լավ գիտե, եւ այնտեղ պիտի վերադառնամ կարևոր գետին։ Աֆրինի պաշտպանության ուժերը, որոնք քրդական ուժեր են, այսօր քուրդերը իրենք իսկ հավակնությունը չեն գրնար ունենալ, ասելու, որ այդ ուժերը զուտ քրդական ուժեր են։ Այդ ուժերում է ծառայող երդասարտներու մեծ դոգոսը, հայկական ծագում ունեցող քրդացած հայեր են։ Այսօր Հալեբի բնակչությունը շատ լավ գիտի այդ իրողության մասին, շատ լավ գիտեմ, որ այնտեղ թե ցեղասպանության առաջ հայություն կար, և թե ցեղասպանության ընթացքին հայ քաղաքտականներու բրգվածներու համար ինչ-որ ապավինելու հանգրվան էր, հետո դեպի Հալեբ, դեպի Դամասկոս կամ Լիբանան երթալու համար, և թե վերջին շրջանին գամ ընթացքին, այդ 70-80 տարվա ընթացքին բրգված գիները շատեր ամուսնացան քյուրդերու հետ Բարդաթիր այդ պայմաններու տակ բրգվելու համար, շատ մահայեր քրդացան, ընդունեցին իբր քուրդ ներգայանալ եւ ապրիլ, որպեսի բարձրապես պաշտպանվեին թուրքերու հալածանքեն, ինչպես նաեւ արևմտյան Հայաստանի մեջ թրքացան, իսլամացան, քրդացան։ Այն ադենի, եթե 100 տարի առաջ
զուտ քյուրդեր գային, այսօր քյուրդերու մեծամասնությունը եկեք ճիշտ ցեվով մոդենանք հարազատներ։ Այսօր երբ որ քուրդ գսենք, այդպես քուրդ սելով չանցնենք։ Այո, մենք շատ լավ գիտենք ինչ թերագադարություն ունեցավ քրդական ճոգատները ցեղասպանության ադեն, հետապնդելով այդ իրենց երազանքին, որ պիտի ինչ որ պետականությունը ստեղծեին, բայց իրենք չլալով դեղի տարածաշրջանի փնիկը, իրենց ամենահին հիշադակությունը շրջանի մեջ հազար տարվա կվերադառնա, ավելի չէ, իսկ զանգվածային իրենց քաղտը դեպի Սուրյո հյուսիսը եւ Արևմտյան Հայաստանի հարավը դեղի ունեցավ 16-րդ դարու սկիզբը, ասի իրենք լավ գիտեն, մենք լավ գիտենք, ամբողջ աշխարհ լավ գիտե, իրենք փնիկություն այդտեղ չեն գրնար վայելել։ Ուրեմն իմանալով, որ իրենք բատմական հող կեդին չունին, ուրեմն պետք էր, որ ինչ որ ուրիշ փնիկ ժողովրդի մը դեղը կրավեին։ Ադրամար հայոց ցեղասպանությունը, որ դեղի ունեցավ, իրենք արիթը դեսան այնտեղ, որ եթե հայությունը այդտեղին հերացվի, փնաճնչվի, բավականին տարածք պիտի ազատ լա, որպեսզի իրենք իրենց երազանքը այդտեղ իրականացնեն։ Հիմա մենք քննադատության բանի մեջ չենք, այն ադեն այդպես էր, բայց այսօր քրդական քաղուտները լա Սուրյո, լա Իրաքի, լա ներկա Թուրքիո սահմանները ներս ոչ ոք կրնա անոնց զդության մասին խոսել։ Մենք կրնանք 70%-ի մասին խոսել, որոնց արմատները հայկական են։ Ինչ շատ ցնցեց երեկ, երբ որ հետևեի Աֆրինի լուրերը, աչքիս ընկավ ասպես ներկայացված քյուրդ երդասարտուհի ընտիմատիր զինվորիմը նգարը, գցանգանամ այստեղ այդ նգարը ցույց տալ, որը գոչվի Պարին Կոբանի։ Ինհարգե Կոբանի ազագանը եկած է, այն որ ինքը մասնակցած է Կոբանիի մարդերուն ընթացքին իսլամական պետության թեմ, որտեղ քրդական ինքնապաշտպանության ուժերը հաղթանակ, ճախճախիչ հաղթանակ արձանագրեցին, Կոբանին այն էլ արաբ քաղաքն է եւ ոչ թե Կոբանի, բայց այդպես ճանաչված այդ տարածաշրջանի մեջ։ Ուրեմն Պարին Կոբանի անունով այդ աղջիկը վերջը վերջո տերորիստ թրքական եւ այսպես կոչված ազատ սուրյական բանակի ջիհադիստները սպաննեցին մի քանի օր առաջ Աֆրինի մեջ եւ չի բավարարվեցան սպաննելով, այլ մերկացուցին թիագը եւ գդոր-գդոր հաջույք ստանալով գտրադեցին, մասնադեցին այդ հերոսուհիի թիագը։ Ճիշտ ինչպես 100 տարի առաջ մեր գիներուն հետ կվերապերեին ցեղասպանության եւ քաղաքտականության ընթացքին։ Ով է Պարին Կոբանին, մեկ հատ աչկերու մեջ լավ նայեցեք, մեկ հատ այդ ժպիտը նայեցեք, իր դադիկին գլմանի թե չէ։ Այսօր ով կրնա ասել Կոբանին, Պարին Կոբանին, քուրդ է թե հայ է։ Ինչս էլ գուզենք, այսօր թրքական ուժերու կամ մտածողության, պետականության, հագաքուրդական իրենց քաղաքականության մեջ շատ բան կա, որ մեջը հագահայկական բարունակությունը շատ է։ Իրենք շատ լավ գիտեն, թե ինչի մասին կխոսին եւ որու թեմ կպայքարին կամ որու թեմ կտշնամանան եւ որու կփորձեն ոչնչացնել ամեն քնով։ Հիմա մեր քուրդ եղբայրներու մեջ ալգա այս գիտակցությունը։ Շատ մը քուրդեր գիտեն, որ իրենք հայ են ծագումով, բայց մինչ այսօր թեր չեն ցանկանար բացահայտել կամ չեն ցանկանար հայտարարել։ Ուրիշներ կա, որ չեն գիտեր թեր, ուրիշներ կան, որ գիտեն եւ արդեն կհայտարարեն։ Այսօր Իրաքի հյուսիսը քրդական ուժերու մեջ
նույնիսկ հայերեն խոսող մեր հայ ընկերները կան, որոնց մենք շատ լավ ծանոթ ենք անցամբ, գբայքարին գող կողքի քրդական ուժերու իհարգե տրոշիդակ, բայց գբայքարին նույն նպատակի համար։ Հիմա Աթաթուրքը խապեց քուրդերուն, երբ 1920-ին քուրդերուն համոզեց, որ դուրս կան Սևրի Թաշնակրիթեմ, իրենց վախցնելով հայերեն, ասելով, որ վաղը եթե այստեղ հայկական պետությունը գլացես, մե վրեժ պիտի լուծեն, վրեժ խնդրությունը հայերուն մոտ շատ ուժեղ է, ցեզ պիտի հալածեն, պիտի ոչնչացնեն, այս պիտնեն, այն պիտնեն։ Եվ իրենք խապվելով Աթաթուրքի խոսքերով, եւ հավատալով Աթաթուրքի խոստումներուն, որ այնտեղ հայկական տարածքներու վրա պիտի Աթաթուրքը իրենց արդոնե, որ քրդական պետություն կառուցեն, իհարկե 1923-ին հետո ուղղակի քուրդերուն թեմ դարձավ Աթաթուրքը, եւ այդ երազանքը ոչնչացավ քուրդերուն, ոչնչացնելով նախ հայերու պետության իրականացումը գետնի վրա, քուրդերն ալ աջակցեցան իր հետ, երկրորդ ոչնչացուց քուրդերու այդ երազանքը։ Ուրեմն քուրդերը գործընծուցին թե հայերու այնադեմ վստահությունը, թե թուրքերու հետ թշնամացան, այսօր մենք կզարմանանք, որ ինչպես կփորձեն հավադալ նորեն արդակին ուժերու եւ Սուրիո, Իրաքի, Բարսկաստանի, Բարազաշրջանի փնիկ ժողովուրդներուն հետ թշնամանալու քնով դպորձեն նորեն իրենց այդ պետությունը իրականացնել, այս անգամ Սուրիո տարածքներու հաշվին, կամ Իրաքի տարածքներու հաշվին, կամ վաղը նորեն կսկսին Բարսկաստանի տարածքի հաշվին։ Մենք կսպասենք, թե երբ մեր քուրդ եղբայրները պիտի իմանան, որ ուղին մեկ հատ է, ուրիշ չկա, պիտի իրենք գարչին տարածաշրջանի բնիկ ժողովուրդներու հետ իրենց արդեն ունեցած բարեկամության եւ ճակատագրի միասնականության հետ, եւ ոչ մեկ քնով պիտի չի փորձեն օդարի հետ ցերկ-ցերկի դալով ինչ որ տարածաշրջանի դուրս մշակված ծրագրերու ես պիտի ասեի կորձի կտանալ։ Վերջ-վերջո իրենք են, որ զոհը գերթան գոր։ Թուրքը գխապե, արևմուտքը գխապե, չեմ գիտեր ով գխապե, այդ խապեպանքներու արդյունքը գլագոր քուրդ երդասարտներու, որոնց մեջ ինչպես ասենք մեծամասնությունը հայ են, կամ շատ մեծ մասով հայ են, այդ երդասարտներու արյան քնով գլագոր այդ ամենը։ Նորեն կգրկնեմ ժամանակին, երբ Սուրյո նախագահ Հավեզ Ասադին հարցուցին, որ դուք ինչ է ձեր գեցվածքը քրդական բեդությունը ստեղծելու հարցի նկատմամբ, ասավ, մենք ոչ մեկ արգելք չունենք, այն պայմանով, որ Սևրի Թաշնակրի հիման վրա ըլլա։ Սևրի Թաշնակիրը միակ միջազգային ճանաչում ունեցող փաստաթուղթն է, որ քուրդերուն տվավ բեդություն կամ ինքնավարություն, ինքնիշխանություն վայելելու իրավունքը։ Ուրեմն իհարկե քուրդերու հետ բանակցության մեջ են ռուսները, բանակցության մեջ են սուրիացիները եւ այլ գողմեր, ինչու այդ տեսակ համացայնության մինչեւ հիմա չեն կարողացած հասնել, քանի որ իհարկե այդ օդար ուժերը, որ օգտագործեն մեր քուրդ եղբայրներուն, իրենց բաժան-բաժան առած են, եւ իրենց մեջ սնած են այդ հասկացողությունը կամ մտայնությունը, որ իրենք յուրաքանչյուր իրենց հետ խոսող են ինչ-որ բան պիտի ուզեն, որ ասինչ տարածք ուզենք, ասինչ իրավունք ուզենք, ասինչ բան ուզենք։ Այդպես չէ, եղբայրներ, այդպես չէ։ Եթե չի ներկայացվի ամբողջական մեկ պատկերացում, որը կնշանակեր լուծում, որտեղ պիտի նկատի առնվին բոլոր իրավունքները, մենք թիվ մեկ կողմնակիցներն ենք, որ քուրդերը ունենան իրենց անկախ պետությունը, հայերս, մենք վրեժ խնդիր դառնալու եւ վրեժներ լուծելու
առաջնահերթություն չունենք, խնդիր չունենք մեր ծրագրերում, մեր քաղաքական մտածողության մեջ։ Մենք ամեն ինչ շատ լավ գիտենք։ Ով ինչ ըրաձեմ երթեմ շատ լավ գիտենք, ոչ միայն քուրդը, ոչ միայն թուրքը։ Ամեն ինչ շատ լավ գիտենք։ Մեզ այսօր գեհետակրքրե աբական, չի հետակրքրեր անցյալը, այսի բազմիցս մենք գծած ենք, մինչև երբ դեռ պիտի գրկնենք։ Ուրեմն մենք այսօր գարիք ունենք հանգիստ սարը ուղեղով պատկերացում մշակելու եւ ներկայացնելու բոլոր կողմերուն։ Եվ արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքական ռազմավարության մեջ իհարկե գոյություն ունի այդ տեսակ ծրագիր եւ այդ տեսակ պատկերացում, որ մենք այսօր մեծ սիրով կներկայացնենք եւ դիշարունակենք ներկայացնել բոլոր խնդրո առարգա կողմերուն եւ հատկապես քուրդերուն, որբեսի իմանան, թե իրենց քերակույն եւ վերջնական շահերը ուր կգտնվին։ Այդ շահերը տարածաշրջանի ժողովուրդներու եւ պետություններու հետ համերաշխ խափար իրականացնելն է, թե իրենց իրավունքները, թե այլ ազգերու իրավունքները եւ անոնց գլխին արևմտյան Հայաստանի հայերու իրավունքները։ Այդ ծրագիրը, այդ պատկերացումը մեր մոտ շատ հստակ է եւ բոլոր կողմերուն համար նպաստավոր է, իսկ որու համար որ նպաստավոր չէ, իրենք թողմնացեն իրենց խնդիրներու մասին։ Եվ այստեղ ես նկատի ունեմ փնիկները, իհարկե փնիկները բոլորն ալ իրենց համար նպաստավոր է այդ ծրագիրը, վերջիվերջո նման ծրագիր մը պիտի բերե վերջնական խաղաղություն եւ գայունություն ընդհանրապես ոչ միայն միջին արևելքի մեջ, այլ Կովկասեն սկսյալ մինչեւ Եգիպտոս, լայն մինչեւ արաբական ծոծ, այդ հինգ ծովերու մեջ գտնվող տարածաշրջանը պիտի դառնա խաղաղության եւ գայունության։ Այսօր գրնանք մենք ոյևէ ծրագիր ժամանակավորապես իրականացնել, ինչպես քուրդերու նախաձեռնած ռեֆերանդումը սեպտեմբեր 25, 2017-ին։ Ռեֆերանդումը դեղի ունեցավ, թե իրենք ուզեն անկախ պետություն ունենալ Իրաքի հյուսիսը, 96% ժողովուրդը այո ասավ եւ վերջակետ։ Հարազատներ, ծրագիրներ գրնանք իրականացնել, գրնանք ինչ որ թուղթի վրա ընել։ Հիմնականը թե երկու գետ է, թե այդ ծրագիրը ինչքանով գյանք կգրնա ունենալ, ինչքանով իրական կգրնա դառնալ, մեկ, եւ երկրորդ, ինչքանով վերջնական է։ Նախ գյանք պիտի ունենա, հետո այդ գյանքը շարունակողություն պիտի ունենա։ Մենք գրնանք ուրականչուր դարածքի վրա, ասել այստեղ ազատ անկախ արևմտյան Հայաստան է, գրնանք եւ մեր հետ գրնանք մի քանի միլիոն ստորագրություն բերել։ Նույնա քյուրդերը, ադի ինչպես գրնա գյանքի վերածվիլ, իրականության վերածվի, եւ եթե նույնիսկ բահի մտակ վերածվի զենքի ուժով, ինչ որ միջազգային ուժ մը աճակցեցավ իրեն զենք, մտերք, ամեն ինչ դվավ եւ իրականացավ, որքանով ադի կոյադեվելու հատկությունները իր մեջ գբարունագե։ Այս երկու գետերը շատ կարևոր են։ Եվ այս երկու գետերու լուծումը եւ պատասխանները կա մեր մշակած ծրագրին մեջ։ Այդոր համար, եթե տարածաշրջանի ժողովուրդները, պետությունները, իրավունք ունեցող փոքրամասնություն, մեծամասնություն, բոլորը միասին, մենք ասեմ միայն քյուրդերու մասին չեն խոսել, խոսենք ասորիներու մասին, եզդիներու մասին եւ այլեր, եթե վերջնական եւ գյանքի ունագություն ունեցող ինչ որ լուծում մենք գծեցինք ունենալ, ուրեմն պետք է նստենք, լուրջ խոսենք եւ արդեն այդ խոսակցությունները բավականին սկսած են, բավականին շուտ սկսած են, կմնա ամբողջանալ, կմնա գործնական քայլերու երթալ։ Ուրեմն այսքանով պիտի բավարարվեմ, հարազատներ, գիտեմ որ բոլորին համար հետաքրքիր նյութ է եւ մտածելու բաներ կան մեջը, մեզ շատ կվերապերի այնինչ տեղի կունենա այսօր Սուրյո հյուսիսի եւ մեր արևմտյան Հայաստանի եւ Գիլիկիո հարավային մասերուն մեջ։ Մինչև քայլ հանդիպում, ձեզ կմաղթեմ հաջողություն եւ առողջություն։
Ցտեսություն։